երբ նային թակավոր, որ մի մեղավորի գյուտով ուրախացիր հորն ու հոգուն հրեշտակների հետ, մի ուշացրու ինձ քո բողորմության գութը, գտիր անդունդների խորքում մեղքով կորսվածիս և ուրախություն արա երկնավորներիդ բարձունքում կաննեցրում մեղքով գլորվածիս, սրբիր աղտեղվածիս, դարձրու մոլորածիս, ինձ մի թող գնալ իմ կամքով, որ ինձ չտիրեմ բոլոր մեղքերս, խնդրում եմ Տեր, հայցում եմ, բախում ինձ համար բաց Տեր, քո ողորմության դուռը, չկորչի և զուր չանցնի այնքան չարչարանքդ ինձ համար, որ կրեցիր Գողգոթայում խաչը, գամերը, ծարավը, լեղին, քացախը, տեգի հարվածները, արյանդ հղումը, ահավոր ձայնը, ուշգին գոչումը, էլի, էլի բարբարումը, նաև մյուս բոլոր վշտերը, որ կրեցիր Կորուսյալիս համար, որի արդիվ քեզ մոտ միջնորդ ու բարեխոս ունեմ փրկարարդ նույնության կրացները, փրկիր մեղուցյալիս գեհենի սպառնալիքներից, և ինձ անեղիտ արյան գնին լույսի արագաստդ հասցրու, որ բոլոր սուրբերի հետ փառավորեմ քեզ հոր և Սուրբ Հոգուդ հետ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։